Kirche sein können. Uns beschäftigt sehr die Lage der Christen im Irak. Viele wollen das Land verlassen. Sie bleiben hier. Warum? Yargımin hayırız 2014 tavaganên ICC wergoçî Daişî mocra Kurdistanê bajarov mer jawabûrtî hayır manabat Mosulî kahakên şadêr virin diveçan istîbogagan gerbov yê hasta diveçan Kurdistanî hoverû vira. Mer hayır asya vor nêrgayên pajnîvîn yêrgû maserî nûtagan yê garovotiyan harçeru miçoso gan vorong sepaganutun unein harstun unein garovatsan irens harstun sepaganutun irens het perel tebi Kurdistan yergire hogamasa yev garovatsa irens samar duner garutsanel knel yev ashqadan kunenan sagan mens masam vorong irens vichagi dishvarutyan bajaro an garoven aster منال كمال كورس كدنان كمال أشخاصان كلنان نرى مارينس كون نبادغني أسرين تورز برا تران تبي يبربا منابان أسرين إراكين تورز yemek var hayırız var aslında Gabrink Kurdistani şirçanı darpereng Irak'a hayutyan vorong Iraki bedutyan yentagayen aslında hayırı aveli azaden aveli Hankisten, aveli khagaren, aveli ashkhadaren, yevaster unen irens bedagan ashkhadank, gamal ansnagan ashkhadank, yev abakain mesus unen anor hamarin dagavin menatsazen yev avana parbidi menan Kurdistani shirchani meche. Payts Mosul gam Kirkuk gam Muyuz khaknere chem vistahanar vor garoganan Merjavurt deratarnan. Որովհետև գործունեություն նախ իրենց սեփականությունը, երկրորդը գործունեություն վստահությունը արաբ ժողովրդին հետ ապրելու եւ արաբ պետության խոստումը կատարելու։ Նրա համար իրենց փոն նվադակն է աստղեն դուրս ելել։ Was muss getan werden, dass Menschen im Land bleiben? Մենք շատ աշխատանք ունիլ, որ այստեղ մարդիկ մնալու համար։ Ես իրապես որպես հոգեվարական ովևէ անձին, ովևէ ընտանիքին չեմ կարող համոզել մնալ Իրաքի մեջ կամ երկրի մեջ, եթե իր համար չապահովել։ Դուն բնակելու համար, աշխատանք հացի բերելու համար եւ ապահովություն բոլոր դարբեր ժողովուրդեն լան իսլամ, լան քուրդ, լան ուրիշ անձեր, որոնք գաբրին ասերգուրի մեջ են։ Ես ովև անձին ասեմ իրեն մնացիր ասերգուրի մեջ, ասերգիրը ունի աբակա բիդի ավել լավ են է։ Առաջին հարցը բիդի հարցրեն զի դեր հայր, ենզի գրնաս դուն պերեմ, ենզի գրնաս աշխատանք գտնալ, կարող ես իմ զավակներուն հացը ապահովել, Եվ եթե այս պատասխան չեմ գնալ ունենալ, ինչպես կարողանամ համոզել ժողովուրդը մնալու համար։ Նորեն գրգիգնսեմ, մենք այստեղ այդ բոլորը գտնանք որ, ապահովությունը կտեսնանք որ, եւ վստահությունը ունենք ապրելու այստեղ։ Եվ ազատ ենք որպես ազգովին եւ որպես կրոնկովալ։ Մենք մեր բոլոր արարողությունները եւ եկեղեցական բոլոր բادرակները, աղոթները ազատորեն կկատարենք այստեղ։ Եվ իրենք ավելի մեծ կքաչալեն եւ ավելի մեծ վստահություն կցանեն մեր սիրտերի մեջ, որպեսզի կարողանան շարունակել մնալ այստեղ եւ չմոռնալ։ Իրաքի հայությունը հին պատմություն ունի։ Իրաքի հայությունը այսօր չէ ստեղծված Իրաքի մեջ կամ Քուրդիստանի մեջ։ Իրաքի հայությունը հայրավոր դարվա ծնունդ ունի։ Քուրդիստանի հայությունը 1915 թվականին սկսյալ մինչև այսօր կան այստեղ եւ վստահ եմ կմնան եւ իրի շարունակեն, որովհետեւ գտնան այդ տրախտավայրը, որ պիտի կարողանան շարունակել իրենց կյանքը։ Die verschiedenen Gruppen im Land misstrauen sich in den letzten Jahren sehr. Dater kumpere gronagan gam askain kumpere asiyekli meç irachchen vistahir. Das wäre ein erster Schritt,
das zu gewinnen. Ինչ է այն առաջին քայլը, որ գրնա ասիկա քիչը փոխեն, որ վստահությունը տարբեր հոգևոր խմբերուն կամ գրոնքերուն մեջ ավելի լավան։ Այստեղ մենք կարողանանք զանազանել հայերը մյուս քրիստոնյա ժողովրդի հետ։ Հայերը ունեն միակ ղեկավար եւ առաջնորդը, որը եկեղեցու առաջնորդն է, որին այսօր գրաշնորհ դերավակ արքիեպիսկոպոս Ասադուրյանն է։ Հայերը Իրաքի մեջ եւ Քուրդիստանի մեջ հուսակցություններ չունեն, ինչպես որ մյուս քույր քրիստոնյաները, որ ունեն հուսակցական գազམ་արգություններ, եւ հուսակցությունը եկեղեցին երբեմն հագարակ մտածելակերպ ունենան իրենց ժողովրդի աբակային մասին։ Նրա համար մեր նպատակն է կամ մեր եղծակն է, որ բոլոր գլուխ գործոցները, այսինքն ամեն ժողովրդի ճակատագիր վարողը, եթե իրապես կմտածի եւ կհոգա իր ժողովրդի աբակայի մասին, պետք է բոլորն միանան, չնայելով դարբեր գրոնքը կամ թավարանքը, հայնը, ուղղափառը, կաթոլիկը, քրդանը, սրյանը, աշուրիը, բոլորն պետք է միանան եւ պետք է համաձայնին, թե ինչպես կարողանան օժանդակություններ բերել, որպեսզի կարողանան համոզել Իրաքի քրիստոնեությունը շարունակել մնալ այս երկրի վրա։ Vielen Dank, Gottes Segen. Շնորհակալություն եւ Աստված օգնեցե։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այսօր այստեղ ներկայ եք եւ ավելի ուրախ եմ, որ իրապես Իրաքի կամ Քուրդիստանի ատեղահան ժողովրդի մի ծառային մոչոցով, որ կարողացան ծեր հետ խոսել եւ ներկայացնել իրենց իրական դժվարությունները եւ իրական հանգստության կյանքը, որ գաբրին Քուրդիստանի մեջ։ Մեր նպատակն է, որ ամեն նվաստ, ամեն աշխատանք, ամեն հոգնություն իզորու չերտա եւ իմանան, թե ծեր հոգնությունը որ չուրելու հոսանքի վրա կգալի։ Եվ մենք ձեզ խնդրենք եւ մեր պահանջն է, որ մեր ցայնը հասնել համայն աշխարհին, ոչ թե միայն Գերմանիո, այդ բոլոր մարդկության, որ մեկի իրենց աչքը իրավես լա Իրաքի քրիստոնեության վրան եւ հայության վրան եւ մանավանդ Քուրդիստանի անդեղահան ընտանիքները, որոնք անհամբեր կսպասեն իրենց դերշնական որոշումը տալ, մնալ թե թողնալ ամեն ինչը եւ Եվրոպա գործվի, այսինքն դարածվի եւ գորոստյան մատնվի։ Merci, շատ շնորհակալ եմ։ Thank you.